Զորավար սեպող պատմաքաղաքական վերլուծական կենտրոնում շարունակում ենք մեր քննարկումների շարքը։ Ողջույն։ Պարոն Արսյան, այսօր ևս անդրադառնանք Հայաստանի արտաքին քաղաքականության հիմնախնդիրներին, որովհետև կարծես թե ներքաղաքական իրադրությունը Հայաստանում համեմատաբար ճգնաժամային խորը, հա, այսպես ասած, ճգնաժամի մեջ է գտնվում։ Նախքան այս բուն արտաքին քաղաքական հարց տալը, քննարկենք վերջերս Հայաստանի Հանրապետության խորհրդարանում ընդդիմության կողմից հաշված հա հայտարարության տեքստը, որը իշխանությունների կողմից չընդունվեց, կապված հայ գերիների ազատ արձակման վերաբերյալ Ադրբեջանում։ Իշխանությունը դա մեկնաբանում էր հետևյալ կերպ, որ չեն միացել հայտարարությանը, քանի որ հայաստանյան խորհրդարանում հնչեցվող տարատեսակ, հա, այսպես ասած, պահանջներին, կոչերին Ադրբեջանը որևէ տուրք չի տալիս եւ փաստացիորեն դա որևէ էական նշանակություն չունի։ Դրա փոխարեն պետք է գործունք հայլեր ձեռնարկել։ Այս մասով ինչ կարող եք ասել։ Ճիշտն ասած, մեր ընդդիմումությունը, որին մենք շատ ենք անդրադարձել, խորհրդանում ավելի շատ այն տպավորությունն է թողում, որ ինքը ավելի խելոք է, ավելի ճկուն ճանապարհ ունի խնդիրներ լուծելու, բայց նրանց առաջարկների մեջ ոչ մի արդյունավետություն ես չեմ տեսնում, անկեղծ ասած։ Ինչ վերաբերում է գերիներին, դե գերիների հարցը, ինչպես գիտեք, արտացոլված է նոյեմբերի 9-ի համաձայնագրում, չէ՞, որ նրանք պետք է պարտավորվեն գերիներին վերադարձնեն, հետո գերիներս ընթացքում փոխանակություններ եղել են։ Հիմա կոնկրետ դեպքում, որքան ես եմ հասկանում, ինչքան հետևել եմ իհարկե Խոստովանը մեծ դժվարությամբ խորհրդարանին, բարձրացնում են այդ հայտնի գերեվարվածների նախկին պաշտոնատար անձանց, չէ՞, վերադարձնելու հարցը։ Ես այդ առումով մի տեսակետ կարտայտեմ, որը կարող է մի փոքր նաև արտառոց հնչել։ Ես գերիներին բնականաբար մաղթում եմ շուտապույտ ազատագրում, ինչպես են ասում, վերդից ազատվել։ Ինձ թվում է, որ դրանց վերադարձի հարցը մեր իշխանություններից այնքան կախված չի, որովհետև հիմա այդ լծակները չկան, որ այդ գերիներին մեր իշխանությունները պահանջեն ու նրանք բաց թողեն։ Նաև տեսեք, եվրոպական տերությունները, Միացյալ Նահանգները, չէ, երբ որ այդ հարցով դիմում են, չէ, հաճախ Ադրբեջանը նա արհամարում է։ Այ, եթե հիշում եք, ես վերջերս նաև կարծեմ Փաշինյանը Ալիևի մոտ բարձրացրեց այդ խնդիրը գերիների վերադարձի, այնպես չի, որ չեն բարձրացրել, էլ լինեն կանաչար, և ամենայն դեպս, ինչ որ կարդացել եմ, դա եմ ասում, Ալիևը հետևյալն էր ասել, իսկ միգուցե դու պահանջես Ռուբեն Վարդայանին, Պուտինը ինձ անընդհատ ճնշում է, որ ես Ռուբեն Վարդայանին ազատ արձակեմ, էլի, և վերջապես ես այն կարծիքին եմ, որ գերիների հարցը ինչ որ կերպ կլուծվի, եթե կընկվի խաղաղության պայմանագիրը, մինչև այդ մի քիչ դժվար է։ Եկանք այդ արտաքին քաղաքական կարևորագույն կետին, խաղաղության պայմանագրին, որի մասին բազմիցս խոսել ենք, քննարկել ենք, թե Հայաստանի հա տեսակետով, թե Ադրբեջանի տեսակետի համաձայն ոնց պետք է դա լուծվի և կնքվի խաղաղության պայմանագիրը, բայց փաստացիորեն մենք կարող ենք ենթադրել, որ խաղաղության պայմանագրի հավանական կնքման վերաբերյալ հա վերջնական որոշումը արդենիս փոխվելու է, այսինքն ստատուս քվոն փոխվելու է, հաշվի առնելով Միացյալ Նահանգներում տեղնացած նահագահական ընտրությունները, մեկ, երկրորդ, Ռուսաստանի հետ որոշակի, չէ, հավանական բանակցությունները ուկրաինական հարցում, և դրանից բխող պատճառը հետևանքային կապով Ռուսաստանի ձեռքերի ազատագրումը, այսպես ասած, ուկրաինական կոնֆլիկտից, և վերադարձը, կայսրության վերադարձը դեպի մեր տարածաշրջան։ Համաձայն եմ ձեր դիտարկումների հետ ընդհանուր առմամբ։ Տեսեք, խաղաղության պայմանագրի հարցով մենք հաճախ լսում ենք, չէ, ասենք
արևմտյան ինչ-որ տերության, Ֆրանսիա կլինի, թե Գերմանիա, որի վիճակը պաստորեն չէ, ճգնաժամային է ինչ-որ առումով, կամ ասենք ընդհանրապես Եվրոմիության պաշտոնատար անձանց կողմից, որ արագացրեք, չէ, արագացրեք այդ պայմանագրի կնքումը, դիմում են նրանք Ադրբեջանին նաև մեր կողմին, դիմում, նույնը հանում է Ամերիկայի միացյալ նահանգների դեր գործող վարչակարգը, չէ, ինչ է նրանք դա անում, իմ խորին համոզմամբ նրանք անում են հենց ձեր մատնանշած պատճառով, որպիսի այստեղ խաղաղության պայմանագիրը կնքվի այն ձևով, ինչպես որ իրենք են ցանկանում, որովհետև եթե մի փոքր էլ ուշանան, արդեն որքան ես հասկանում եմ, բիզնեսմեն Թրամփը հաղթող է դուրս գալու քաղաքագետ Թրամփի նկատմամբ. Ընդհանրապես բիզնեսմենները ինչպես են էլի աշխատում, նրանք ցանկանում են քիչ փող դնել, շահույթ ստանալ, նրանք հաշվարկներով են անում և Թրամփը գիտեք միլիարդատեր ինչեր նա ունի, վերջերս դրել ամբողջ նայել եմ նրա այդ հարստությունը, այդ ճոխ կյանքը, որով նա ապրում է, էլի, հիմա էր ֆինանսիստ է, ինքը չի կարող լինել քաղաքագետ, այսինքն քաղաքականությունն էլ մղված է տնտեսության զարգացմանը, բայց ինքը ավելի շատ, ինչպես էլի ենք այդ մասին խոսել, դնում է խնդիրը այսպես, չէ, ամերիկան ամերիկացիների համար, և դա նշանակում է, որ ինքը արդեն ոնց որ թե խաչ է քաշում Ուկրաինայի վրա, այ, երբ որ ես նայում եմ այն կադրերին, որոնք նա ամենայն դեպս ընտրում է կամ արդեն հայտարարում է, որ իրենք պետք է առանցքային պաշտոններ զբաղեցնեն, նրանք բոլորը դեմ են Ուկրաինային օգնելու, կողմնակից են, թեկուզ ռուսները գրաված տարածքներից դուրս չգան, Ուկրաինայի ինչ-որ կերպ պահպանման, այսինքն Ուկրաինայի պարտությանն են փաստացի։ Խոսքը Թրամփի խորհրդականներից մեկի հայտարարությունն է։ Այսինքն օրինակ, այո, նրա խորհրդականները կամ ասենք ես հանդիպեցի, որ հիմա անունը հիշեմ, Մարկո Ռուբիո էր անունը, ծագումով կուբացի, որը ամենայն դեպս հնարավոր է լինի պետք քարտուղարը, նա ինքը նույնպես դեմ է այդ Ուկրաինային օգնելու, Ուկրաինային օգնելուն դեմ է Մասկը, որը որոշ տեղեկությունների համաձայն ինքը Թրամփի հետ կադրերի խնդիր է որոշում, և նույնիսկ այդպեսի բան են ասում, որ Մասկն է, ոնց որ թե կառավարում էլի ինչ-որտեղ Թրամփին, կարող այդտեղ չափազանցություն կա, և պատահական չի, որ երեք մյուս օրերներ գործող պետքարտուղար Բլինքենը ժամանեց Բրյուսել, որովհետև նա մտածում է այսպես, և այդ մասին էլ արտահայտվեց էլի, որ ոնց որ թե Ամերիկան Ուկրաինային թողում է մենակ, այս առումով իրոք դուք ճիշտ եք, համաձայն եմ ձեր հետ, որ Ռուսաստանը արդեն ինքն է վերադառնում, ինչպես մենք միշտ բազմիցս չէ շեշտել ենք, ու ինչ ենք ասել, որ Ուկրաինայում եթե Ռուսաստանը հաղթանակ տանի, այս տարածաշրջանն է լիովին կվերադառնա, և եթե նա այս տարածաշրջանը թողնի, Ուկրաինայում իզուր է կռվում, այսինքն խաղաղության պայմանագրի հարցը գնալու է ռուսական դաշտ, դրա համար շտապում են, իսկ Ալիևը դա գիտի, Ալիևն էլ ինչ-որ խաղ է խաղում, բայց ես չէի ասիմ, որ մեր վիճակը այդքան վատ է հիմա, էլի առայժմ չէ, համեմատի մի տարի առաջվա վիճակի հետ, ինչ-որ աշխարհախաղի մասը կազմում է այդ Ալիևի հետ հնչող սպառնալիքները, դրանք ըստ իս քարոշչության համար են ու մեզ վախեցնելու, որտեղ իրոք մենք վախեցած ենք, էլի, այսինքն նա պատերազմի, ինչպես ասել եմ, չի գնա, դրա համար նրանք փորձում են արագացնել։ Դուք մի առիթով գրել էիք, որ Միացյալ Նահանգները հավանական է Եվրոպական Միությանը ճնշելու համար ուկրաինական հարցում, նաև դնի, այսպես ասած, աջորդի առևտրի ՆԱՏՕ-ից հավանական դուրս գալու վերաբերյալ հարցը,
Խնդրեմ մի փոքր նաև խոսեք Միացյալ Նահանգների Եվրոպական Միության արճակատման մասին, թե արդյոք դա միայն վերաբերում է ուկրաինական հիմնախնդրին, թե առհասարակ Եվրոպական Միությունը ևս, որը բոլորս գիտենք, միայն տնտեսական առումով է գերհզոր համարվում, չնայած որ դա ևս կարելի է քննարկել, բայց միևնույն է ռազմական ու քաղաքական այն կշիռը չունի, որքան Միացյալ Նահանգները։ Այո, ես գրել էի այդ մասին։ Հիմա տեսեք, Բիսմարկը, երկաթե կանցլերը, մի հետաքրքիր միտք ունի, էլի, ասում է, երբ են ավելի շատ խաբում, պատերազմի ընթացքում, որսից հետո և ընտրություններից առաջ։ Հիմա ընտրություններից առաջ բոլորը սուտ են խոսում, շատ բաներ, կարոշչություն է դա, բոլորը էլ հատուկը, դա հատուկը նաև Թրամպին, Թրամպի պահով, ասենք, ինչ է կարող ենք ասել, որ նա չափազանցնում էր, ծայրահեղացնում էր, որ ինքը 24 ժամում կամ կար ժամանակում կլուծի ուկրաինական հակամարտությունը։ Հիմա ուկրաինական հակամարտությունը լուծել է, որ այդքան դյուրին խնդիր չի։ Հիմա ինքը, ասենք, տեսեք, Պուտինին չի զանգել, դեռևս չի խոսել, իսկ Պուտինի շնորհավորանքը, որ այդ Վալդայում նա շնորհավորեց, դա ուղղակի խոսքի մեջ շնորհավորանք էր, նա չի գրել, ոնց որ բոլորը հատուկ շնորհավորում եմ կամ չի զանգել, չի բան արել, սա տոնը։ Հիմա ինչպես կարող է ասենք Թրամպը, հերվիս գան ձեր արձի պատասխանը փորձենք տալ հիմնովին, էլի։ Հիմա ինչպես կարող է Թրամպը կանգնեցնել այդ պատերազմը։ Թրամպը այդ պատերազմը կարող է կանգնեցնել, երբ որ այդ միլիարդները չտա Զելենսկուն, որը առան, որի վիճակ առանցենը լավ չի, ռուսները սրընթաց գնում են առաջ։ Հիմա եթե նա այդ գումարները չտվեց Ուկրաինային, Եվրոպան այդ առումով չի կարող անընդհատ օգնել ու քամվել, որովհետև Եվրոպայի վիճակն էլ մի բան չի, չէ՞։ Այս դեպքում, եթե նա չտվեց, ինչպես որ նրա խորհրդականներից մեկը հայտարարեց, Թրամպի, ես այդ մասին էլ գրել էի, մենք առաջարկում ենք, որ այս տարածքները Ռուսաստանը, որ գրավել է դա Ուկրաինան, թողնի, մենք էլ իրեն չենք օգնելու, եթե չի մեզ դսում, ուրեմն ինքը թող գնա կռվի, այսինքն նա Ուկրաինային լքում է, ինչ է լքում, որովհետև նա ունի հեռու գնացող նպատակներ, տնտեսական նպատակներ, Չինաստանի հետ մրցակցություն և այլն, տարբեր հարցեր կան, որոնց մասին հիմա խոսելու առիթը չի։ Հիմա այս դեպքում Եվրոպան ինչ պետք է անի, եթե Ամերիկան չօգնի։ Եվրոպան, Ֆրանսիան էլ կփորձեն օգնել, չէ՞, ասենք, թե Ուկրաինային, բայց ինչքան։ Բայց տեսեք, Թրամփը ինքը եթե դրեց այդպիսի խնդիրի միջած, ինքը նաև էքսցենտրիկ ինչ-որ տեղ ազնվորություն է, էլի։ Այ օրինակ ես լսեցի իր նախկին կարճաժամկետ առաջի ընտրության ժամանակ իր խորհրդական Բոլթոնի հետ մի հարցազրույց ռուսական ալիքներից մեկով, օրինակ Բոլթոնը բավական հետաքրքիր բնութագրեց Թրամփին, վերջում երբ որ հարցը տվեց այդ լրագրողին, նա նրան նմանացրեց բիլիարդի գնդակի հետ, որը կարող է ամեն ուղղությամբ գնալ, հետո համարեց նրան մի ազնվորություն, որը կարող է գնալ մի քայլի առանց վերջնականապես քաղաքականության մեջ, էլի, ես նկատում եմ, բիզնեսի մեջ չէ, բիզնեսի մեջ նա բացառիկ է, իսկ կարող է ասենք գնալ մի քայլի, որի հետևանքները լիովին չհաշվարկի։ Հիմա ասենք այս քայլին, որ ինքը գնաց, Եվրոպան բնականաբար ամեն կերպ ձգտում է, որպեսզի նա չգնա դրան, օգնեն Ուկրաինային, որը իհարկե էլի սխալ է, որովհետև վերջո Ուկրաինան քանդվեց, ոչ մի ժողովուրդը չի ուզում պատերազմ, չէ՞։ Թրամփը կարող է դնել և նման հայտարարություններ ունել, որ շատ լավ, ես դուրս եմ գալիս ՆԱՏՕ-ից, իսկ Ամերիկան, որ դուրս եկավ ՆԱՏՕ-ից, դա արդեն արևմուտքին լուրջ խորելու ըստ իս տեղիք է տալիս, առանց Ամերիկայի Միացյալ Նահանգների ի՞նչ ՆԱՏՕ, ՆԱՏՕ-ն ի՞նչ պետք է անի, ՆԱՏՕ-ն պետք է թուլանա, այսինքն իսկ ՆԱՏՕ-ի թուլացումը ենթադրում է, որ կթուլանա ամբողջ արևմուտքը, իսկ երբ որ արևմուտքը թուլացավ, այստեղ Ռուսաստանը դառնում է գերեզոր տերություն։ Դրա համար ես այսպես եմ մտածում, էլի,
որ վերցնենք, այսպես տայենք, փորձենք առաջնորդվել դրամաբանական շղթայով կամ պատճառահետևանք այդ կապում, դրա համար ես այսպես եմ մտածում, ասենք քայլ առաջին, չէ, Թրամփը հայտարարեց, հայտարարում է արդեն, որ չեմ օգնել Ուկրաինային, քայլ երկրորդ, արևմուտքը նրան համոզում է, չէ, հիմա այլ արդեն փորձում են մտածել, հիմա այս պահին երևի մտածում են, որ ինչպես անեն, որ նա դուրս չգա, բայց դա չի օգնելու, ուրեմն նա դուրս, ասենք նա կդնի խնդիր, չէ, ես դուրս եմ գալիս ՆԱՏՕ-ից, գնացեք օգնեք, չէ, այս դեպքում արևմուտքը ինչ պետք է լինի, պետք ինքը փորձի ավելի շատ իր խնդիրները լուծել Ռուսաստանի եւ ոչ միայն Ռուսաստանի, Ռուսաստան, Իրան, Չինաստան, այդ ռազմաքաղաքական բլոկի կամ առանցքի դեմ պատվար ստեղծի, քան թե ինչ որ Ուկրաինայի համար ինքը խորը հակասությունների մեջ մտնի Թրամփի հետ։ Եվ այդ առումով Ուկրաինան էլ ներողություն, եւ այդ առումով արևմուտքն էլ միասնական չի արդեն։ Շոնստ էլ վերջերս նման հայտարարություններ արել։ Ես տեսակյունից, որ մենք խնդրի նայում ենք, շատ լուրջ իրադարձություններ են սպասվում աշխարհին, մենք էլ փոքրիկ մի պետություն, պետք ավելի շատ չեզոք մնանք, տեսնենք ինչ է լինում, խնդիրը ինչպես է կարգավորվում, եւ ինչպես մենք ասում ենք, ավարտում եմ, միշտ, որ քաղաքականության մեջ հականեր պետք չի, հականեր պետք չի քաղաքականության մեջ, հակառուսական քարոշչությունը լայն թափառա։ Դրա համար հիմա այսպես կոչված եվրոպամետները, որոնք եվրոպամետները չեն, էլի, երբ որ դու լինում ես ինչ-որ բանին միտված, ինչ-որ ուղղության քաղաքական միտված, դու պետք հասկանաս ամբողջ պրոցեսը, եվրոպան ուր է գնում, ինչ է անում, այսինքն դու ոչ թե եվրոպամետ ես, այլ եվրոպայից ինչ-որ սնվող երակ ունես, որ ինչ-որ բան ես անում, դրա համար ինչ հանրակրվե, ինչ եվրոմիություն, ինչ բան, եվրոմիությունն է հիմա խնդիր ունի ինքն իրեն պահել։ Հավանաբար հենց ձեր նշած հիմնախնդիրներն էին պատճառը, այսինքն Եվրոպական Միություն, Միացյալ Նահանգներ, Ուկրաինական ճգնաժամ, Ռուսաստանի ներգրավվածություն, որ վերջերս Ռուսաստանի Դաշնության նախագահը ևս հայտարարեց, համաձայն որի աշխարհում նոր աշխարհակարգ է ձևավորվում, տեղի ունենում թե ստրատեգիական, թե ռազմավարական փոփոխություններ, կարող ենք այս ամենը դիտարկել նաև Պուտինի արտաբերած այս հա պրիզմայի ներքո։ Պուտինը ու միամի չի, նա գիտի ինչ է անում և տեսնում է այն ինչ որ կա, ասենք տեսնում եք ռուսները շատ սառն են վերաբերվում, ասենք ես բոլոր իրադարձություններին, վերջո Ամերիկան մնացել է Ռուսաստանի թշնամին, խորհրդային միության թշնամին, հիմա նաև խորհրդային միության իրավահաջորդն են, տարբերությամբ որ չկա խորհրդային միությունը, բայց կա հզոր Ռուսաստան, հիմա երբ որ բնականաբար ես ինչ որ մենք ասացինք, եթե Թրամփի վրա ինչ որ ուժեր չազդեն, բայց ես չեմ կարծում, որ ինչ որ ուժ կարող է լինել, որ Թրամփի վրա ազդել, որովհետև նրա հետ են միլիարդատերեր, Ամերիկան շատ հետաքրքիր երկիր է, էլի, ունի իր լավ կողմերը, ունի իր բացասական կողմերը, ասենք միլիարդերներն են, միլիարդատերերը փող են դնում, փող են ծախսում և գնում դառնում են նախագահ, 10%-ը Ամերիկայի Միացյալ Նահանգների ամենահարուստներն են, միլիարդատերերն են, բայց ի վերջո տեսնում եք այդ հանրապետական կուսակցություն, դեմոկրատական կուսակցություն, ի վերջո այդ փողատերերն են, միլիարդատերերն են, էլի հիմնականում գնում։ Հիմա ասենք Ռուսաստանի պարագայում մի քիչ ուրիշ է, Ռուսաստանը մի քիչ այլ երկիր է, էլի, այլ մշակույթ կրող երկիր է, և ինչպես էլի հիշատակեն Բիսմարկի ասացը, ռուսները ինչ էլ որ անես, որ միշտ զգուշացրել էլ ռուսների հետ կամ չխաղալ, կամ ազնիվ խաղալ, որ ռուսները միշտ էլ կգնան իրենց փողերի հետևից։ Հիմա Թրամփը ուզի չուզի, եթե ես ուկրաինական գործոնը ուզում է մեջտեղից անել, ուրեմն պետք է սանկցիաները հանի, արևմուտքը կպահի սանկցիաները, թե չի պահի, այստեղ խնդրի ներբությունը կայանում է նրանում, որ Թրամփի լրիվ ուրիշ խաղալը անուղակի կերպով խփում է արևմուտքին, անուղակի կերպով խփում է արևմուտքին։ Հիմա երբ որ նա գնաց այդ խաղը խաղած, նա հետ չի կանգնի, եթե ինքը այդ խաղը խաղած, այդ քայլերը նա արեց, բնականաբար կլինի ձերը ասած, աշխարհակարգը կփոխվի, աշխարհակարգը կփոխվի, արդեն տեսեք կլինեն տարբեր բևեռներ, եթե հիմա ասենք
արևմուտք էս ամբողջ անում է ինչի համար, այդ Մայդանները սարկում է, Վարդերի հեղափոխությունները սարկում, չգիտեմ ինչ էր սարկում, ժողովուրդներին տանում է կործանման, հիմա մենք այստեղ նստած զրուցում ենք, մեզնից մի 2000 կիլոմետր հեռավորության վրա խաղաղ բնակչություն է զոհում, այդ բոլորը ինչի համար է, որ աշխարհը դարձնեն միաբևեր, չէ, բայց հիմա Թրամփը այնպիսի մի քաղաքական գիծ է բերում, որի դեպքում աշխարհը ոչ թե դառնում է միաբևեր, այլ երաբևեր կամ բազմաբևեր, որովհետև այդպես խորը հակասություն կառաջանա արևմուտքի և Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև, հլե ես նաև այստեղ չեմ շեշտում Միացյալ Թագավորության, պահե, որովհետև ինչքան, ամենայն դեպս փորձում եմ սառը տատել, Միացյալ Թագավորությունը ոնց որ թե Թրամփի կողմից է, այն նրանք նույն ժողովուրդն են, միասին են նրանք խաղում, էլի, եւ վերջո այստեղ կարող ես ամեն ինչը հանգեցնել նրան, որ ես կրակը մարի, բայց Ռուսաստանը իր օգելիք մնա իր դիրքերում, որպես հզոր պետություն, և մենք այս պարագայում միայն պտի խորին ափսոսանքով ուրեմն մատնանշենք, որ մեր սխալ քաղաքականության պատճառով մենք կորցրեցինք Արցախի Հանրապետությունից մնացածը։ Շնորհակալություն արձազրույցի համար։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Հաջողություն։